Դուք ձեզ հաշվետվություն տալիս եք, թե ինչ ա կատարում։ Ուրեմն էս նեչիստ Զելենսկին հերիք չի թույլատրել են մուտքագործել Հայաստան, դեռ Ռուսաստանի դեսպանատան դեմը կանգնած ծայրահեղ սա լկտիություն ձեռ ա առնում ռուսներին, որի ռազմաբազան տեղակայված է Հայաստանի տարածքում։ Դուք հիմա հաշվետվություն ձեզ տալիս եք, որ սա ինչ որ անում է այդ ղախպի տղա Նիկոլը, սա միտումնավոր է անում։ Ինչ որ արել է այս բոզի տղեն Նիկոլը, միտումնավոր է արել, Պուտինին նենց է հասցրել, որ արդյունքում ես ոչ Պուտին եմ պաշտպանում, ոչ էլ Ռուսաստան, բայց արդյունքում որ թույլատրել է Ալիևը հարձակվել է, դուք մոռացաք, որ այս հայ գեներալը Խաչատուրովը ՕԴԿԲ-ի ղեկավարներից մեկն էր, նա երբեք թույլ չէր տա ինչ որ Ալիևը հարձակվեր։ Ես քու ընտանիքդ քուն եմ, Նիկոլ, միտումնավոր գործեր հարուցեց եւ այլ տղուն ա հետապնդում, ծնունդդ քուն եմ, Նիկոլ, Նիկոլ սատարողների ծնունդներդ քուն եմ։ Բա հիմա Ռուսաստանի բազան Հայաստանի տարածքում, էս ինչ ես անում, բոզի տղա։ Ռուսաստանի ուղիղ թշնամուն բերեկայնացրել է Ռուսաստանի դեսպանատուն, ծնունդդ քուն եմ, արա վարի տվեք, քուն եմ ընտանիքդ, Նիկոլ ծնունդներդ քուն եմ։ Դուք պատկերացնում եք, հələ մի հատ ուշադիր լսեք ինչ եմ ասում։ Ինչ թարախ բոզի ծնունդն ա Նիկոլը, որ հորդորում ա Ալիևին, այսինքն թուրքերին, որ հայերին խոշտանգեն։ Որոնց ինչի համար են դատում, որտեղ Արցախի անկախություն, բա բոզի տղա Նիկոլ, քեզ էլ նույն բանի համար պետք ա դատեն։ Հայաստանը եւ վերջ։ Չգիտեմ ոնց ասեմ, մի հատ կողքից պատկերացրեք։ Թուրքին դու ասում ես, որ հային խփի, արա, ընտանիքը ծնունդը քու Նիկոլ, ինչքան Նիկոլ սատարողներ կերած կաթերդ, ես ձեր ռեխներից թափի կաշվեքիդ վրա զգաք դավաճանությունը։ Ինչքան Նիկոլ սատարող կերած կաթները բորբոսնի ռեխներից թափի, սատկվեք։